Հարգելի հեռուստադիտողներ, մենք այժմ գտնվում ենք Արցախի անտառներից մեկում, որտեղ մարդիկ ապաստանել են եւ իրենց այստեղ ավելի ապահով են զգում, քանի որ ադրբեջանական զինված ուժերը շարունակում են հրետակոծել նաեւ քաղաքացիական բնակչությանն ու քաղաքացիական ենթակառուցվածքները։ Ինչպես գիտեք, հիմնականում Արցախից տեղափոխել են երեխաներին, ծերերին ու կանանց, սակայն նրանց շրջանում կան մարդիկ, ովքեր այդպես էլ համաձայն չեն իրենց բարերով ասած նահանջել իրենց հողից եւ մնում են այստեղ, թեկուզ եւ պատսպարվում են անտառում։ Հիմա մենք հանդիպել ենք գյուղերից մեկի բնակիչներին, ովքեր այս պահին անտառում են, եւ մենք նրանց հանդիպել ենք հենց ճաշի ժամին, նրանք խաշլամա են պատրաստում։ Բարև ձեզ, նա մի հատ կասեք, այս միսը ձեզ այստեղ որտեղից ձեր կենթանիներին բերել եք ձեզ հետ։ Գյուղացին եմ բերում, մեր գյուղապետն է բերում։ Մեր սեփական անասունների մամայքի ղեկավարը բոլո ես գործել դասավոր մայնքի համ գյուղի մնացող ժողովուրդի որին օտար մարդիկ եկած այնտեղ նստած են համ գյուղնում պահամ համ դնում են պոստերի համար մեզ համար այսքան հայթայթում ծիրում որ գյուղում այս ժողովուրդին սարքեն պատրաստել ուտել այսպես բոլորով պատրաստում եք ճաշ ընթրիկ հա խարույկի վրա եփելու հավանաբար այնտեղ հա պատրաստված եք ճաշնեն էլ քրակի վրա եք եփելու այս խաշնաման մոտավոր երբ պատրաստ կլինի չեմ կուզեք չեմ մի ժամ կեփի ժամ ու կես կեփեք ես դնում եք վրա մսա համարը բրցել եք իսկ սովորել եք այս հրետակոծությունների ձայներին։ Հիմա մենք այստեղ ենք, բայց պարբերաբար ադրբեջանական հրթիռների ձայներ ենք լսում։ Այդ հրետանակոծությունը մզրա չի ազդում։ Որևէտե մենք սովորել ենք ադրբեջանի իշխանությունների այդ բարբարոսական քաղաքականությանը։ Մենք պարտավոր ենք միշտ մնալ մեր հողում, սա մեր պատմական հայրենիքն է։ Դեռ մի մասը գերության մեջ է, Ադրբեջանը Հայաստանին ու Արցախին անվանում է ագրեսոր, բայց մենք ագրեսոր չենք, մենք ազատագրական, պաշտպանական մարդ ենք մղում մեր հողերը պաշտպանելու, մեր հայրենիքը պաշտպանելու համար։ Մայրիկ ջան, դուք տեղացի եք։ Այո, ես տեղացի եմ, 46 տարի աշխատելում գյուղում, գյուղի ղեկավար պոստերում, ու թոշակառուն հիմա, բայց միևնույն է, իմ ոգին չի կորցնում։ Մայրիկ ջան, եկեք այստեղ նստենք, որ ձեզ էլ հարմար լինի, հա, իմ կողքին նստեք, մի քիչ զրուցենք, համել տեսնենք, թե ինչպես են խաշլաման պատրաստում։ Եթե ձեզ ինչ-որ բանով կարող եմ օգնել, ասեք, լավ, չխանգարեմ, չէ, մենակ այդ մեծ օգնությունը։ Արցախյան, հիշում եք երևի առաջին ազատամարտը։ 92 թվականին ես ինքս եղել եմ գյուղխորհրդի նախագահը ու միաժամանակ եղել եմ ֆիդայական ջոկատի հրամանատարը։ Մասնակցել եք։ Մասնակցել ենք գյուղը ամբողջովին այն ժամանակ, որ մեզ բռնատեղահանել են ադրբեջանական զավթիչներ։ Մենք գնացել ենք Ստեփանակերտ քաղաքը ապաստանել, երեխաները մի մասը գնացել են Հայաստան, Ռուսաստան, բայց նրանից հետո մի որոշ մասը վերադարձել է, մեկ երրորդը վերադարձել է 92 թվին գյուղ։ Ավտոմեքենաները կազմակերպված, մենք տեղափոխվել ենք Ստեփանակերտ։ Այն ժամանակ էլ, այն ժամանակ մենակ այսպիսի զինատեսակներ չի եղել։ Մեր երեխաների մեծ մասը որսորդական հրացաններով ու սահման պահել, բայց հիմա արդեն Փարքաստուն պրոֆեսիոնալ ռազմամթերք, ռազմատեխնիկա ունենք, որի միջոցով պետք է մեր գյուղի նախագահն ինքն է։ Պետք է պայքարենք։ Ես տեսնում նաև ապրիլյան Քարորյան, իմ մեծ որդիս 92 թվին Զոհորլա Թալիշ, ապրիլյանին փոքր որդիսը մասնակցել, ու հայրենիքը պարտավոր ենք պաշտպանենք։ Այն մարդի անգամ եթե անհրաժեշտություն ունի, այստեղ ով կարողանում է քայլի, պիտի գնա պաշտպանի։ Դուք էլ կգնայիք։ Այո,
առաջինը կգնամ ինքն էլ իմ կանան ջոկատը կազմակերպեմ ու կգնամ որպեսի օգնեմ։ Նաև հիմա Հայաստանում կամավորագրվում են նաև կանայք։ Ինչպես եք վերաբերվում այդ գործընթացին։ Կանայք պատասխանատվությունը շատ մեծ է։ Կինը մայրը, կինը նաև այն որդիների ծնողը դաստիարակողներն ու որ այսօր սահմանում պահում։ Եթե կարողանում են այդպիսի տղաներ դաստիարակեն, կանայք կարող են նաև կռվել մարտի դաշտում։ Դուք դրա վառ օրինակը։ Այո, ես ինքս եմ ժողովրդնուն, մենք իրար հարգում ենք, իրար սիրում ենք, մեր գյուղը միշտ իրար հետ, ամենա եթե չքավորին ոչինչ չունի, մենք բոլորս պարտավոր ենք օգնենք, եթե միայն ականկողնայի մարդ կա պարկած, մենք բոլորս գնում ենք նրան ծառայում, այնպես որ մենք պիտի միասնական։ Սա ձեր արդեն երրորդ պատերազմն է։ Այո, սա երրորդ պատերազմն է, որ մենք ականատես ենք։ Միևնույն է, մենք չենք կոտվում։ Մենք չենք մտածում, որ մենք թողնենք մեր գյուղը, նստենք այս ավտոնեն ու գնանք։ Բայց դրա հնարավորությունը կա։ Մեքենաներ, համարյա բոլորն էլ տենց հազվագյուտ ընտանիք, որ ավտո չունի, հարևանին չունի, պիտի մեր ավտոյավ տանենք։ Մենք այդ հնարավորությունն ունենք, բայց մենք այդ հնարավորությունը երբեք չենք օգտագործի, որովհետև մենք պետք է մնանք մեր հողում։ Մենք մեր հայոց զորավարներ, սպարատետներ, պատմություն են կերտել, մենք պետք է այդ պատմությանը, պատմամշակութային մեր հայրենիքը պաշտպանենք, միշտ էլ մնանք, ապրենք դարերը։ Վստահ եք, որ հիմա էլ ենք պաշտպանելու և հաղթելու ենք։ Այո, վստահ եմ, ես մեր բանակի ուժերին, մեր բանակի հրամանատարությանը, մեր կառավարությանը, այսինքն նկատի ունեմ և Հայաստանի, և Արցախի, մենք մի և անգամ դրսի մեր սփյուռքահայությունը, մենք միշտ նեղ օրերին միասնական ենք, մի բռունցք ենք, հիմա էլ նույն ձևի, հիմա ավելի ուժեղ բռունցք։ Այո, պետք է լինել միասնական և ուժեղ։ Ինչ փուլում է Աշլաման։ Էսա, վերջնանում ենք, դնում ենք կրակի։ Խոհարարական մասով կարծես ավելի ակտիվ դուք եք, հա, դուք եք որոշում, ինչ պետք է ուտել, ինչ ենք պատրաստում։ Հա, դե մենք ենք այս ջահել հարտներ ենք, գնանք ենք, անում ենք, դե քնա չենք, ասենք են մեծահասակներին էփի մուկ ուտենք, դե տղամարդիկի չեն էփելու, այդ մենք ենք ջահելնին էփում ենք, օգնում ենք տղամարդուն ծու կերակրենք, պահենք միջև մեր գրվի վերջան։ Իսկ Խաշլամայից բացի էլ ինչ եք պատրաստում։ Ինչ ասում եմ, խորոված են։ Երեկվա ժուռնալիստներին խորոված են հյուրասիրել։ Հա, կոֆե է, չայ է, խորոված է։ Ինչը բերում են, նա էփում է տամ սմարթֆոն։ Սիվա, դեսենե։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, ուրիշ ճարճկա։ Պիտի օգնենք, պիտի ապրենք միջև այս գրվի վերջանա։ Ձեր երեխաներն են։ Ինձանսը ուսանող են, Երևան սովորում են։ Իրեքն են, երկուսը եկել են մեզերը։ Լավ, թող շփվեն ծանոթների հետ, նրանց հետ էլ կզրուցենք, կամավոր են եկել։ Հա, ինքը ուրանք սովորում են, բանակո ծառայությունը երջացել են, գնացել են, որ սովորեն, ինձ հիմ վիճակը ես ձևի է եկել են, ուրան ծնողն են ստեղ են։ Այդպես է։ Ձեզ գուցե օգնեմ, հա, տանում եք։ Մի քանի բառ էլի, հուզվել եք բավականին, ձեր որդիները նոր եկան, նշեցիք Երևանից, կարոտից եք հուզված, թե մտածում եք գնալու են առաջնագից։ Երևի համնա, համնա։ Բայց երևի ավելի շատ հպարտ եք։ Երևի։ Լավ, ձեզ շատ հարցեր չտանք, փորձեք հանգստանալ, ընթացքում կզրուցենք, մենք մոտենանք այստեղ, հա։ Կրակը ով է վառելու։
ես է վարելու։ Դուք եք վարելու, ամեն ինչ դուք եք էստեղ անում։ Դե տղամարդիկ են, նա փող կա, փայտը դերնելու եմ։ Լավ, վարեք, եթե կարող եմ ձեզ օգնել։ Լուցկի ապը արմի բանը գրիշքան պերտեր ու խեն զվիլ չին մտնե հաջան շատ լավ հալես դու ոնց ես իշկա Եկեք ես ձեզ օգնեմ, հա, պետք հայրվի կոտրել։ Հաշլաման միայն ջրով եք պատրաստում, թե լինում է մեկ-մեկ գարե ջուրը։ Որա թուղթը բերել է։ Շատ փոքր թուղթ է, մի քիչ մեծ լիներ, գոնե այն կողմից էլ դնեի։ Հարգելի հեռուստադիտողներ, ինչպես տեսակ մենք խաշլաման դրեցինք, որպեսի պատրաստվի, այդ ընթացքում ադրբեջանական հրետակոսության ձայները չեն լռել, հենց հիմա էլ հավանաբար դուք լսում եք, դրանք շարունակվում են, և ինչպես տեղեկացրեցի, գյուղացիները, ովքեր չեն ցանկացել լքել իրենց հայրենի հողը, ապաստանել են անտառներում, այստեղ նրանք կազմակերպում են իրենց առօրյան, մենք փորձեցինք հնարավորինս ձեզ ցույց տալ, և շատ հաճախ նրանք նաև ստիպված են լինում անտառում տեղափոխվել մեկ վայրից մյուսը, քանի որ Ադրբեջանը նաև անկանոն կրակոցներով թիրախավորում է խաղաղ բնակչությանը և անտառներում էլ միշտ չէ, որ այդքան ապահով է լինում։ Խաշլաման ցավոք սրտի մենք համտեսել այս պահին չենք հասցնի, քանի որ մարդիկ ստիպված են փոխել իրենց տեղակայման վայրը։ Շարունակեք հետևել իրադարձությունների զարգացմանը առաջին դրատվականի եթերում։